Երկրաշարժ շորժակ ուղեն 6 կիլոմետր դեպի հարավ, սկացած են Երևան, Քեղարքունի, Քոդայք մարզերու մեջ։ Ադրբեջանի զինված ուժերը գրագած են վերին շորժայի հայկական դիրքերուն ուղությամբ։ Ադրբեջանը Մարդագերտ, Ասկերան, Մարդունի, Շուշի շրջաներու մեջ հրատատարը խախտած է նաև գրագած Խնաձախի հայկական դիրքերուն ուղությամբ։ Խաղաղապահներ ուղեկցությամբ Ռուսաստանի և Լեռնային Ղարաբաղի 41 քաղաքացիներ Հայաստան տեղափոխված են։ Ադրբեջան բոլոր միջոցները կօգտագործի խաղաղ մարդոց իրենց հայրենիքին վտարելու համար, Էդմոն Մարուկյան։ Մոսկվայի մարզի մեջ արավոտյան երկու անօտաչու թռչող սարք խոցված է Ռուսաստանի պաշտպանության նախարարություն։ 2023-ի 4-րդ երամսյակին Հունգարիան Ադրբեջանին 100 միլիոն խորանարդ գազ պիտի քնե, Բուդապեստն ու Բաքուն համաձայնագիր ստորագրած են։ Կգնգալենք, որ Պուտին ու Զելենսկին ընդունին Թուրքիո միջնորդությունը, Էրդողան։ Հոլանդան և Դանիմարկը Կիևին խոստացած են F-16 գործանիշներ դրամատրել։ Թրամփ չի մասնակցիր նախընտրական ներգուսակցական բանավեճի առաջին հանգրվանին։